Մենք արդեն քանի կիրակի խոսում ենք աստվածային իշխանության մասին։ Սա այն կարևոր բաներից մեկն է, որ քրիստոնյան պիտի ճանաչի, ու դրա ճանաչողությունը շատ փոփոխություններ է բերում մարդու կյանքում։ Այսօր ավելի գործնական պիտի խոսեմ դրանից, ու հերիք է ինչքան խոսեցինք, որ դուք իշխանություն ունեք մեղքի վրա ու ձեր սրտերի վրա։ Այսօր պիտի բոլորին ուրիշ ձևով խոսեմ։ Դուք իշխանություն ունեք ձեր շուրջը Աստծո թագավորությունը տարածելու, գիտեք դա։ Բացառեք Մատթեոս ավետարանը շատ անգամ կարդացված մի հատված նորից պիտի կարդանք իրար հետ։ Մատթեոս 28-րդ գլուխ։ Ինչ եք կարծում, ինչ պիտի գրեր առաքյալը, եթե խոսում էր Հիսուսի համբարձումից անմիջապես առաջ Հիսուսի խոսքերը ինչ են եղել։ Կամ մեկը, որ պիտի վերջին անգամ խոսեր իր աշակերտների հետ մարմնավոր նյութական ձևով ու հետո հեռանար, ամենակարևոր բաները ինչը պիտի խոսեր։ Այսինքն այն ինչը որ ամենակարևորն էր, այսպես ասեմ։ Դրա համար կարդանք 18-ից 20 խոսքերը։ Սրանք շատ անգամ ենք խոսել, մանավանդ իշխանության հարցում։ Այսօր էլ մի փոքր կմտածենք սրա մասին իրար հետ։ Այստեղից կսկսենք ամենայն դեպս։ Եվ Հիսուսը մոտենալով խոսեց նրանց ու ասաց. «Ամեն իշխանություն ինձ տրվեց երկնքի ու երկրի մեջ։ Ուրեմն գնացեք բոլոր ազգերը, աշակերտեցեք, մկրտեցեք նրանց հանուն Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու։ Սովորեցրեք նրանց, որ այն ամեն բաները պահեն, ինչ որ ես ձեզ պատվիրեցի։ Եվ ահա ամեն օր ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վերջը»։ Իհարկե մտքերը շատ են, օրհնությունները շատ են այս խոսքի հետ կապված։ Ու ամեն անգամ մի բան ասում են կարծես թե նոր, բայց ուզում եմ մի բանի վրա ուշադրություն դարձնեք։ Հիսուսն ասաց. «Ամեն իշխանություն ինձ տրվեց երկնքի ու երկրի մեջ, ուրեմն գնացեք»։ Սա նման չի հրամանատարի հրամանին։ Հրամանատարը գնում է իր ղեկավարի, իր ավելի բարձր հրամանատարի մոտ, ասում է ինձ իրավունք տուր, այսինչ տարածքը գրավելու։ Այդ իրավունքը ստանում է գուցե գրավոր ձևով, գուցե բանավոր ձևով, բայց ամեն դեպքում ինքը ստանում է այդ իրավունքը։ Հետո գալիս է իր զինվորների մոտ, ասում է ստացել եմ իրավունք այդ աշխարհը գրավելու։ Հիմա գնացեք ու գրավեք։ Այս որ ես ստացել եմ դուք գնացեք, ցույց է տալիս, որ սա մեկություն է, մի ամբողջություն է։ Որ ես ստացել եմ դուք գնացեք, նշանակում է, որ այդ նույն իշխանությունը, ինչ որ ստացել է ինքը, փոխանցվում է իր աշակերտներին ու գնացեք։ Այստեղ գրված է ամեն ինչ, այդ գնալու նպատակը, գնալու իմաստը։ Այս աշխարհը գտնվում է սատանայի իշխանության տակ։ Աստված իր եկեղեցին դրեց հենց սատանայի իշխանության կենտրոնում։ Ասես տարածվեք ու գրավեք ամբողջ երկիրը։ Այն падգամը, որ տրված էր Ադամին, ծննդոց առաջի գլխում, որ տարածվեք, ընդարձակվեք, շատացեք ու գրավեք աշխարհը, տիրեք նրան։ Այդ падգամը այսօր եկեղեցուն է պատկանում։ Բազմացեք, տարածվեք, գրավեք այս երկիրը Հիսուսի համար։ Նայեք, ամեն իշխանություն ինձ տրվեց երկնքի ու երկրի վրա։ Այս ամեն բառի մեջ պարունակվում է ամեն բան։ Ամեն իշխանություն, այսինքն չկա իշխանություն, որ դուրս լինի Հիսուսի ձեռքերից։ Ուրեմն գնացեք։ Այս ուրեմն բառը դրանք լրիվ կապում է իրար հետ, ուրեմն գնացեք։ Դու երբ որ դառնում ես Հիսուսի մարդը, դու դառնում ես այս ուղարկվածը։ Հենց դու մտնում ես Հիսուսի բանակի մեջ, դու դառնում ես այս ուղարկվածը։ Դու քո վրա զգում ես այդ պատասխանատվությունը, որ դու ուղարկված ես գրավելու աշխարհը Հիսուսի համար։ Գրավելու քո շուրջ եղած բոլոր բաները, ինչը որ սատանայական է, դրանք ոչնչացնելու ու գրավելու ամեն բան Հիսուսի համար։ Ունենում ես այդ պատասխանատվությունը։ Եվ սրա մեջ ամենաառաջին ու կարևոր բանն է, ինչ ասեց. գնացեք բոլոր ազգերը, աշակերտեցեք։ Սա ամենակարևոր բանն է, այսինքն չկա գրավում առանց աշակերտության։ Եթե դու մեկին չես վերցնում աշակերտություն անելու, դու դրան չես գրավել։ Չի խոսվում մենակ նրա մասին, որ դու գնա Աստծո խոսքը խոսիր։ Եվ որ խոսեցիր, դրանից ինչ օգուտ, եթե այդ մարդուն աշակերտ չկարողացար դարձնել։ Գնա, խոսիր, դարձրու աշակերտ, հետո մկրտիր, հետո սովորեցրու, որ պահի։ Տեսեք ինչ հերթականություն է գրված։ Եվ Հիսուսը քաջալերեց ասաց. ձեզ հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Ով որ այս գործը կանի, նրա հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Ով որ կգնա, ինքը կդառնա գնացող, նրա հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Սրա հետ կապված մի կարևոր բան ասեմ։ Դուք ինչքան եք ծանոթ այս աշխարհային բանակի, զորքերի, պատերազմի սկզբունքներին։ Կա այսպիսի մի սկզբունք, եթե նույնիսկ գիտեք, որ այսօր տեխնիկան շատ զարգացած է ու ռմբակոծում են մինչև հետևակի հարձակվելը։ Ու եթե նույնիսկ բոլոր մարդիկ այդ տարածքում մեռած լինեն, այդ տարածքը գրավված չի համարվում, քանի դեռ մարդիկ ոտք չեն դրել այդտեղ։ Այդ ռմբակոծող զորքը ոտք չի դրել։ Երբեք դու չես կարող որևէ տարածք գրավված համարել, եթե նրա համար միայն աղոթում ես։ Մենք հաճախ աղոթքներին անվանում ենք ռմբակոծություն։ Նրանք, ովքեր եղել են այդ ձևի խմբերի մեջ, լավ գիտեն սա ինչ է նշանակում։ Մի ժամանակ մանավանդ շատ էինք օգտագործում, զանգում էինք մեկին, ասում ենք ռմբակոծի, գնում են պատերազմի։ Ու մեկը այնտեղից ռմբակոծում էր, մենք գնում էինք պատերազմի։ Դա շատ կարևոր մի բան է, աղոթքը լավ է, անցած անգամ խոսեցինք աղոթքի մասին, բայց այսօր տեսեք խոսելու եմ գնալու մասին, որովհետև սա շատ կարևոր է։ Ինչ օգուտ, եթե դուք երկար կաղոթեք մեկի ապաշխարության կամ մի ընտանիքի ապաշխարության համար, բայց երբեք չեք մտնի այդ տունը։ Ինչպես լինի դրանց ապաշխարությունը։ Ում միջոցով։
Ուզում եմ, որ այսօր ձեր մեջ բարձրանա այն գիտակցությունը, թե ինչ արժի քո ներկայությունը սատանայի տարածքի մեջ։ Գիտեք սա ինչ է նշանակում։ Պատկերացրեք երկու պետություններ իրար թշնամի են, իրար հետ պատերազմական բանի մեջ են։ Ու մեկ էլ մի պետության զինվորը հայտնվում է մյուս պետության տարածքի մեջ։ Սա այն մյուս պետության մեջ պանիկա է առաջացնում։ Ուզում են մարդիկ բռնեն այդ զինվորին, ասեն ինչ գործ ունես այստեղ, եկել ես հետախուզելու, եկել ես վնասելու մեզ, ինչ գործ ունես։ Դու Հիսուսի զինվորն ես, ու որտեղ դու լինում ես սատանայի բանակի մեջ պանիկա է անկնում, դու գիտես, խառնում է իրար, չգիտի ինչ անի, ինքը իր մեթոդներն է սկսում մեջտեղ բերել, որ կարող է քեզ դուրս անել այդ տարածքից, կամ էլ քեզ գրավել իր մեջ։ Քո ներկայությունը վախ է առաջացնում նրա համար, բայց շատ կարևոր է Աստծո համար, որովհետև քո ներկայությունը սատանայի տարածքի մեջ դա Աստծո հաղթանակներից մեկն է։ Տներ կլինեն, որ ձեզ չեն ընդունի, տեղեր կլինեն, որ ձեզ ուղղակի դուրս կանեն։ Ու Հիսուսը այդպես էլ ասեց, երբ իր աշակերտներին ուղարկեց, ասեց ովքեր որ ձեզ չեն ընդունի, ձեր ոտքերի փոշին էլ թափ տվեք իրենց վկայություն լինելու համար։ Սա մի արարողություն էր, որ իրենց էր վերաբերում։ Մենք մեր ոտքերի փոշին թափ չենք տալիս, շարունակում ենք կռվել մինչև վերջ, բայց եթե փակում են, ինչ կարող ես անել։ Դա մարդկանց կամքին է տրված ու ոչ մեկը իրավունք չունի դրանից ավելին։ Բաց արեք ինձ հետ Մատթեոս 10-րդ գլուխը։ Ուզում եմ, որ այսօր դու գիտակցես, թե ինչ է նշանակում դու Հիսուսինն ես ու լինես միտեղ Հիսուսի անունով։ Տեսեք ինչ է գրված։ Պիտի կարդամ Մատթեոս 10-րդ գլխի 40-րդ խոսքից մինչև վերջ։ Նա որ ձեզ ընդունի, ինձ է ընդունում։ Նա որ ինձ ընդունի, ինձ ուղարկողին է ընդունում։ Քո արժեքը տեսնում ես։ Մի պահ նայիր այս խոսքերին, քո արժեքը տեսնում ես, քո արժեքի մեծությունը տեսնում ես։ Ասում եմ, նա որ քեզ կընդունի, ինձ է ընդունում։ Չգիտեմ, ես ինչ մի տեսակ պատիվ է տվել Հիսուսը մեզ, որ նա որ ինձ է ընդունում Հիսուսին, նա ընդունում։ Ես ով եմ, որ այսպիսի պատիվ ունենամ Աստծո առաջ։ Բայց մի պահ նայեք, դա մեզանից չի, դա իր շնորհքով է։ Ընդունում ես սա։ Ասում եմ, նա որ ձեզ կընդունի, ինձ կընդունի, նա որ ինձ կընդունի, ինձ ուղարկողին կընդունի, Հորը այսինքն։ Մեկը որ մեզ ընդունում է, այսինքն ընդունում է Աստծուն, ընդունում է Հորը, ընդունում է Հիսուսին։ Դուք ընդունում եք այսպես, հավատում եք այսպես։ Կարծում եմ ձեր արժեքը Աստծո առաջ, ձեր անձնական արժեքը պիտի սկսի բարձրանալ սրա մեջ։ Ինչու՞, որովհետև դու պիտի հասկանաս, որ ինչպես մարդիկ քեզ են վերաբերվում, այդպես վերաբերվում են քո թիկունքում կանգնած Հիսուսին, որովհետև դու ներկայացուցիչն ես նրա երկրի վրա։ Երկրի վրա դու ներկայացնում ես Հիսուսին, ու որտեղ դու գնում ես, դու ներկայացնում ես Հիսուսին։ Պատկերացրու տեղեր կան, որ դու մտնում ես, կարծես թե մտնում ես թշնամու բանակի մեջ։ Ու խուճապ ես առաջացնում այդ բանակի մեջ։ Նրանք խառնվում են իրար ու մտածում են, թե քեզ հետ ինչպես վարվեն։ Նայեք ինչ է գրված. նա որ մի մարգարե կընդունի, մարգարեի անունով մարգարեի վարձք կառնի։ Նա որ քեզ կվերաբերվի որպես մի մարգարե, այդ ձևով պատիվ կտա քեզ, այդպիսին էլ իր վարձատրությունը կլինի Աստծո կողմից։ Ես կարծում եմ դու պիտի հասկանաս, թե ինչքան արժեք ունես դու Աստծո մոտ, որ քեզ ուղարկումը, հետո էլ քեզ ընդունողին վերաբերվում է մի յուրահատուկ ձևով։ Գիտես ինչքան կարևոր է սա։ Մի դեպք պատմեմ, քաղաքական դեպք է տեղի ունեցել տարիներ առաջ։ Միացյալ Նահանգները ունեին մի քանի մարդիկ Լիբիայում, Աֆրիկայի հյուսիսում գտնվող մի պետությունում։ Այնտեղ ինչ-որ բան էին ասել այս մարդկանց, ինչ-որ նեղացրել էին։ Ոչ թե սպանել էին, ոչ թե ծեծել էին, ինչ-որ բան էին ասել, ուղղակի նեղացրել էին, մի քիչ ճնշել էին, թե թղթաբանորեն, թե ինչ-որ ձևով։ Միացյալ Նահանգները մի հատ նավ ուղարկեցին Լիբիայի ափերի մոտ ու սկսեցին ռմբակոծել։ Անմիջապես այդ մարդկանց սկսեցին արգանքով վերաբերվել։ Դու գիտեք ում քաղաքացիներն եք, ամեն իշխանություն տրված է Հիսուսի ձեռքերի մեջ։ Ու դու իր մարդն ես սատանայի բանակի տարածքում։ Թող լփորձվի մեկը քեզ մոտենա ուրիշ աչքով, մեկը քեզ նեղացնի։ Աստծո ամբողջ իշխանությունը, ամբողջ զորությունը կարագործի այդ վայրի վրա։ Ես չեմ ասում սա հպարտանալու համար, ես ասում եմ, որ դու քո արժեքը հասկանաս ճիշտ գործելու համար։ Նաև քո կյանքի նպատակը կա սրա մեջ։ Նա որ մի արդար կընդունի արդարի անունով, արդարի վարձք կառնի։ Եթե մեկը քեզ կընդունի որպես մի արդար, Աստված նրան կվարձատրի որպես թե այդպիսի վարձքով։ Նա որ այս փոքրերից մեկին, ամենաթույլ հավատացյալին այսինքն, մի գավաթ սառը ջուր կտա աշակերտի անունով, ճշմարիտ ասում եմ ձեզ բնավ իր վարձքը պիտի չկորցնի։ Տեսեք Աստված ինչ պատիվ է տալիս մեզ, ինչ արժեք է դնում մեր վրա, որ ուղարկում է, հետո ասում է մի բաժակ ջուր, եթե քեզ կտան, որպես Հիսուսի աշակերտ, իրանց վարձքը չեն կորցնի։ Դու այսօր դու Հիսուսի աշակերտն ես, ուրեմն դու այս մարդն ես, որ ուղարկված ես, ու քեզ ինչպես կվերաբերվեն, այնպես կվերաբերվեն Հիսուսին, ու դրան համապատասխան իրենք վարձ կստանան Հիսուսից։ Հալելույա, փառք Հիսուսին դրա համար։ Տիմոթեոսը գրում է, ասում է, որ մեծ տան մեջ Աստծո տունը շատ մեծ է, այսօր գրավում է ամբողջ աշխարհի բոլոր ազգերը, որովհետև բոլոր ազգերի մեջ այսօր Աստված իր ժողովուրդը, իր մարդիկ ունի։ Այդ բոլորը իր տունն են, ովքեր կրում են Հիսուսի անունը։ Ասում է, որ այդ տան մեջ շատ տարբեր տեսակ անոթներ կան։
Ոմանք պատվի համար, ոմանք անարգանքի համար դա գրված է Տիմոթեոսի 2-րդ թղթում, 2-րդ գլխի 20-21 խոսքերն եմ ասում։ Ասում է, եթե մեկը իր անձը անարգ բաներից մաքրի, ինքը պատվական անոթ կլինի Աստծո ձեռքերի մեջ։ Դու այն անոթն ես, որ պիտի մտածես դրա մասին, որ դու այն անոթն ես, որ Աստծո ձեռքերի մեջ ես, ու Հիսուսը չի խնայել, չի նայել քո վիճակին, իր անունը դրել է քո մեջ, ուզում է դա տարած լինի մարդկանց, որ մարդիկ նայեն անոթին, խմեն դրանից Հիսուսի ջուրը, ու իրենք ստանան այն ինչ որ Հիսուսն ուզում է որ տա, որ իր անունը տարածվի այս աշխարհի մեջ։ Հալելույա, որ Աստծո թագավորությունը տարածվի այս աշխարհի մեջ։ Պատկերացնում ես թե ով ես դու։ Դրա համար մի պայման ասում, ով որ իր անձը կմաքրի անարգ բաներից նա անտիրանոթ կլինի Աստծո մեջ։ Եվ երբ որ Պողոս առաքյալը այդքան ուժեղ անոթ լինելով դեր Պողոս առաքյալ չէր, բայց շատ նախանձավոր էր Աստծուն, ու նախանձավորության աստիճանը այնքան բարձր էր իր սրտի մեջ, որ ինքը եկեղեցուն էր հալածում, ասում էր հուդայիզմից դուրս ուրիշ կրոն պիտի չլինի։ Ինչ է նշանակում քրիստոնեություն, որը հակառակ է խոսում հուդայիզմին։ Ու հալածում էր քրիստոնյաներին բանտ էր դնում, ինչով սպանել էր տալիս, ու Ստեփանոսի քարկոծումն էր, հավանաբար իր կազմակերպածն էր։ Գրած է, որ ինքը համաձայն էր դրա հետ, որ Ստեփանոսը քարկոծվեր։ Նույնիսկ այդ քար գցողների մարդկանց շորերը ինքն էր պահում։ Իսկ ինչքան համաձայնության նշան էր այս բոլորը։ Բայց երբ որ հանդիպեց Հիսուսին, ինքը ապաշխարեց, ինքը նվիրվեց Հիսուսին։ Առաջին Հիսուսին Տեր դավանեց, հետո ասաց. «Ինչ ես ուզում որ անեմ քո համար»։ Հիսուսը այնտեղ պատասխանները տվեց, բայց հետո Հիսուսը նույն պահին խոսում է մեկ էլ մի աշակերտի հետ, գրված է մի աշակերտ կար Անանիա անունով։ Հիշում եք, չէ՞ որտեղից եմ պատմում, Գործք առաքելոց 9-րդ գլուխ։ Ուրեմն Անանիային ասում է վերկած գնա այս ինչ մարդու մոտ։ Անանիան վախենում է, ասում է ո՞նց կլինի գնամ այդ մարդու մոտ։ Ինքը եկել է որ քրիստոնյաներին հալածի, սպանի, բան դնի։ Բայց Աստծո խոսքը այնքան լավն է այդտեղ, ասում է դու գնա։ Կարծես թե ասի քո ինչ գործն է, դու գնա։ Ասում է դու գնա, որովհետև նա ընտիր անոթ է ինձ համար։ Դեռ Պողոսը ոչինչ չգիտեր։ Դեռ գիտությունը կարծես թե ամենացածր մակարդակի վրա էր։ Մի անգամ հանդիպել էր Հիսուսի հետ։ Ընդամենը 3 օր էր անցել այդ հանդիպումից։ 3 օրվա ապաշխարություն էր։ Բայց այդ 3 օրը ինքը անց էր կացրել ծոմի մեջ, աղոթքի մեջ։ Նկատել եք, այդ ծոմի մեջ, աղոթքի մեջ եղած ժամանակ ինքը տեսիլք է տեսնում, որ մեկը իր վրա ձեռք է դրել, որ իր տեսողությունը վերադառնա։ Նույն ժամանակ այնտեղ Անանիան է տեսիլք տեսնում, որ Հիսուսը իրեն ասում է վերկած գնա ձեռք դիր այդ մարդու վրա։ Եվ վկայությունը Պողոսի համար, որ ինձ համար ընտիր անոթ է։ Ուզում ես որ քեզ համար այդպիսի վկայություն լինի Աստծո կողմից։ Գիտես մարդիկ քո մասին շատ կարծիքներ կունենան։ Դու քո մասին որոշակի կարծիք ունես։ Բայց կարևորը Աստված ինչ կարծիք ունի քո մասին։ Ու լավ է որ դու Աստծոց լսես իր կարծիքը քո մասին։ Ու իրատես լինես, ինքդ քեզ խափող չլինես։ Դե Աստված բարի է, դե Աստված արդար է, չգիտեմ այսպես չծածկես քեզ։ Եթե ունես անարգ բաներ մաքրիչ դրանք, ու դու պատվական անոթ կլինես, մաքուր անոթ կլինես Աստծո առաջ։ Այն գործի համար որ քեզ որոշել ես, գիտես ինչ է որոշել։ Իր այդ ամեն իշխանությունը դնի այդ անոթի մեջ, ասի գնա մարդկանց աշակերտ դարձրու։ Հիշում ես այս խոսքը։ Ուզում ես սա ունենալ։ Հալելույա, եկեք շարունակեմ։ Լավ, եթե դու այն մարդն ես, որ որոշեցիր գնալ, ինչ պիտի անես։ Դրա համար ասում եմ այսօրվա մեր քարոզը ավելի շատ դասի նման կլինի, որտեղ կսովորեցնեմ ձեզ, թե ինչ պիտի անել, ինչպես պիտի հաղթել սատանայի բանակի մեջ, սատանայի տարածքում։ Գուցե դու առաջին անգամ ես այսօր եկեղեցում, բայց հաշվի առ, այն ինչ որ ասում եմ քեզ էլ է վերաբերվում։ Սա ճշմարտություն է, դու չես գնալու 10 տարի հետո։ Մի քանից դու դառնում ես այդ ուղարկվածը, դու արդեն այդ մտքով պիտի դաստիարակվես մեծանոց Աստծո մեջ, որ դու ուղարկված ես։ Հենց սկզբից ուղարկված ես, եթե դու Հիսուսին ընդունում ես որպես քեզ Տեր ու Փրկիչ։ Քո Տերը հրամայում է քեզ, ասում է գնա, որովհետև ամեն իշխանություն ինձ է տրված։ Ուրեմն, երբ որ դու կհայտնվես մի տեղ, որը սատանայի տարածքն է ու դեռ գրավելու կարիք կա, քեզ պետք կլինի ամենակարևոր բաներից մեկը՝ խոսել։ Գիտեք, երբ որ զինվորը գնում է մի տեղ, որտեղ թշնամու բանակն է, բայց ինքը չի կռվում, իր ներկա լինելը ոչ մի արդյունք չի թողում, ոչ մի արժեք չի ունենում։ Դու կարող ես գնա, մտնի այդ բանակի մեջ, լուր, բերանը փակ, առանց զենքից որևէ կրակոցի, ու լուր ձևով դուրս գա ու թողնի գա։ Ու ոչ մի փոփոխություն չի լինի այդ բանակում։ Բանակը կմնա իր տեղում, բանակը կշարունակի պատերազմել։ Բայց հերիք է որ այդ զինվորը հանի զենքը ու սկսի կրակել։ Նախ իր վրա էլ կրակոցներ կգան։ Հետո ինքը հաղթող կլինի հաստատ, որովհետև ամեն իշխանություն է տրված այդ զինվորին։ Ամեն իշխանություն է տրված։ Գիտեք, քրիստոնյա որպես դու նայիր մարդկանց հավատքով, երբեք չմտածես, որ այս մարդիկ վատն են չեն ապաշխարի։ Երբեք չմտածես, որ այս մարդիկ վատն են, նրանցից հույս չկա։ Հələ սատանան ո՞նց է իշխում իրանց կյանքում։ Այո, սատանան իշխում է շատերի կյանքում, բայց դու պիտի կռվես այդ սատանայի դեմ, ոչ թե այդ մարդկանց դեմ։ Այս միտքը պետք է որ փոխվի քո մոտ։ Երբ որ դու կգնաս, դու 3 խոսելու բան պիտի ունենաս։
Առաջինը դու պիտի խոսես Աստծո հետ։ Երբ որ կմտնես մեկի տունը, որտեղ սատանան է իշխում, կմտնես մի հիմնարկ, որտեղ մի կոլեկտիվի մեջ, որտեղ սատանան է իշխում, չգիտեմ, կմտնես մի վայր, որտեղ մի ընկերական շրջապատ, որտեղ սատանան է իշխում, դու երեք խոսելու բան պիտի ունենաս։ Առաջինը դու պիտի խոսես Աստծո հետ։ Առաջին բանը, որ պիտի խոսես Աստծո հետ, պիտի ասես ինչ ունեմ ես այստեղ անելու։ Ումից պիտի սկսեմ, ինչպես պիտի սկսեմ, ինձ իմաստություն տուր, ինձ կարողություն տուր, որ ես կարողանամ այս բանակի մեջ մտել եմ հիմա ճիշտ ձևով գործեմ ու այս մարդկանց գրավեմ քո համար։ Այս մարդիկ, որ հիմա գերի են թշնամու ձեռքում, ես կարողանամ ճիշտ կրակել նրանց վրա, ճիշտ ձևով նրանց ազատագրել Աստծո մեջ, որովհետև ճիշտ ազատությունը գտնվում է Աստծո մեջ։ Ճիշտ ազատությունը չի գտնվում մարդկային ցանկությունների բաց թողնման մեջ, այլ գտնվում է Աստծո ներկայության մեջ, Աստծո կամքի իրականացման մեջ։ Երկրորդ բանը, որ դու պիտի խոսես Աստծո հետ, դա այն բանն է, թե ուղղակի խնդրվածք, աղաչանք այդ վայրի, այդ մարդկանց համար, այսինքն աղոթք այդ վայրի համար։ Գիտես դու կարող ես ինչ-որ մի գործ անես, օրինակ կոլեկտիվի մեջ ես, դու նստած գործ անես, բայց քո համար կարևոր բանը պիտի լինի այդ մարդկանց փրկությունը։ Գնում ես աշխատանքի, ասում ես Հիսուսի անունով եմ մտնում այստեղ։ Տեր Հիսուս, եկել եմ քո անունով, արի ինձ հետ, մտիր ինձ հետ ու գործիր այստեղ այս մարդկանց ապաշխարության համար։ Ես օրինակներ եմ ասում։ Գուցե գնացել ես մեկի տուն, մեկը քեզ հյուր է հրավիրել։ Դու չես գնում նրա համար, որ նստես ճոխկերակուրներ, որ այնտեղ քեզ կպատվեն։ Դու գնում ես այդ մարդկանց Հիսուսի համար գրավելու, որովհետև քո զինվորական հագուստը չի փոխվում։ Եթե մենք մեր ֆիզիկական հագուստները փոխում ենք, հոգևոր կյանքում քո զինվորական հագուստը չի փոխվում։ Դու մնում ես նույն զինվորը, որ պիտի գրավես մարդկանց, պատերազմես ու գրավես մարդկանց Հիսուսի համար։ Դու մտնում ես այդ տունը ու սկսում ես Տեր, այս մարդկանց տալիս եմ քեզ։ Ինձ ընդունեցին, ուրեմն քեզ են ընդունել, ուրեմն իշխանությունով եկել եմ այս մարդկանց կյանքում։ Դու ես եկել այս մարդկանց կյանքում։ Նկատում եք, ու այսպես դու սկսում ես աղոթել, խոսել Աստծո հետ։ Սա խոսելն է Աստծո հետ։ Կա երկրորդ բաժինը։ Եթե դու մտել ես այնտեղ, որտեղ սատանայի տարածքն է, դու պիտի անպայման խոսես սատանայի հետ։ Այսինքն դու պիտի կրակես նրա վրա։ Դու ասես Հիսուսի անունով դուրս արի այս վայրից, որովհետև ես եմ եկել Հիսուսի հետ։ Գիտեք ինչ կարևոր բան է, որ դու գիտակցում ես, թե դու ում հետ ես գործ ունենում, ում հետ ես քայլում ես աշխարհի վրա։ Գործ կառաքելոցում մի տենց հետաքրքիր դեպք կա, չէ՞ որ քահանայի որդիները փորձեցին դև հանեն։ Այս դեպքը էլի եմ պատմել, այս իշխանության քարոզների ընթացքի մեջ։ Մի անգամ էլ հիշացնեմ ձեզ։ Նրանք որ փորձեցին դև հանել, բայց Հիսուսը իրենցը չէր։ Ինչպես հրամայեցին, հիշում եք։ Ասին հրամայում ենք քեզ այն Հիսուսով, որ Պողոսն է քարոզում։ Դևը ասեց Պողոսին գիտեմ, Հիսուսին էլ ճանաչում եմ։ Դուք ով եք։ Հարձակվեց նրանց վրա ու գրվածած ծեծված, մերկ վիրավորված, պատառոտված շորերով դուրս փախան այդ տնից։ 7 հոգի մի հոգու առաջ չկարողացան կանգնել, որովհետև այդ մեկի զորությունը հոգևոր էր, իսկ իրենցը ֆիզիկական ու չունեին այդ հոգևոր ուժը։ Բայց մի հատ Պողոսի այդ դևերը լավ էին ճանաչում։ Գիտեք ինչու։ Որովհետև շատ անգամ էր իրենց գլխին հասցրել։ Շատ անգամ իրենք ծեծ էին կերել Պողոսի կողմից։ Դրա համար էլ ասացին Պողոսին գիտենք, Հիսուսին էլ ճանաչում ենք։ Դուք ով եք, ձեզ չենք ճանաչում։ Դուք այդ ուժն ու զորությունը չունեք։ Երբ որ դու գնում ես իմացիր, կարող ես, իշխանություն ունես, որովհետև դու Հիսուսինն ես, նրա ձեռքի անոթն ես, որպես անոթ քո մեջ դրված է Հիսուսի անունը։ Մտնում ես, սատանայի հետ ուրիշ բան չունես խոսելու։ Մեկ-մեկ ես լսել եմ աղոթքներ, սատանայի հետ այնքան երկար են խոսում մարդիկ։ Մեկ էլ սկսում են բացատրել, դու ես տան մեջ իշխանություն չունես։ Գիտես դու պիտի հեռանաս, որովհետև Հիսուսը խաչի վրա քո իշխանությունը փչացրեց։ Գիտեք պետք չի սատանային բացատրել։ Նա մեզանից լավ գիտի, թե ինչքան վատ է իր վիճակը։ Ինքը ինչ վատ վիճակի մեջ է գտնվում։ Մեզ պետք է մի բան ասել՝ դուրս արի այս տանից Հիսուսի անունով։ Գնում ես աշխատավայր, ասում ես դուրս արի այստեղից Հիսուսի անունով։ Սա մարդկանց չես ասում։ Հիշեք, մենք մարդկանց կամքի վրա իշխանություն չունենք, մենք իշխանություն ունենք հոգևոր աշխարհի վրա, դևերի վրա իշխանություն ունենք։ Ազատ կամք է տրված մարդուն Աստծո կողմից։ Նույնիսկ Աստված չի բռնանում մարդու վրա։ Ինքը փորձում է համոզել, փորձում է դժվարությունների մեջ ուղղել մարդուն, ուղղել դեպի իրեն, գրավել այդ մարդուն, բայց երբեք չի բռնանում այդ մարդու կամքի վրա։ Նույնպես էլ դու, դրա համար մարդուն չասես, հրամայում եմ քեզ, սրա իրավունքը մենք չունենք։ Բայց մի անկյունում մանավանդ շատ ժամանակ այդպիսի խոսքերից անհավատ մարդիկ ավելի շատ գայթակղվում են ու հեռանում են հավատքից։ Ասում են ինչ ա մեզ հրամայում Հիսուսի անունից։ Ավելի շատ առանձին, երբ որ մենակ ես սենյակներում ման ես գալիս, ասում ես Հիսուսի անունով դուրս եկեք այստեղից բոլոր դևեր սատանայի, չգիտեմ ինչեր, դուրս եկեք այստեղից ու ել ձեզ չտեսնեմ այստեղ։ Ու սա ամեն անգամ ամեն օր մտնում ես քո աշխատավայրը, ամեն օր ես ձևաղոթում ես։ Սա ուրեմն պատկերացրու դու խոսում ես Աստծո հետ, հեռացնում ես սատանային, հրավիրում ես Աստծուն, հեռացնում ես սատանային, եւ կա մի երրորդ բանը, որը շատ կարեւոր է որ արվի։ Դու խոսում ես մարդկանց հետ։ Այս սա շատ կարեւոր է, որովհետեւ ինչ օգուտ որ ես Աստծուն կհրավիրեմ,
Բայց մարդկանց միտքը փակ կմնա, եթե դուք խոսք չխոսեք այդ մարդկանց։ Եթե դուք նույնիսկ շատ լավ կյանք ապրեք այդ մարդկանց առաջ, այս մարդիկ կնայեն քեզ կասեն ինչ բարի մարդ է, բայց չեն հասկանա, որ քո բարությունը բխում է Աստծուց։ Քեզ պետք է ասել, խոսել, ճշմարտությունը դավանել, խոսել այն բաները, որոնք ճշմարտություն են։ Ու հաստատ իմացիր, դու ամենավատ վիճակում էլ կարող ես հաղթող լինել։ Մի շատ հետաքրքիր դեպք կա, որ մի փոքրիկ աղջիկ ինչ մեծ փոփոխություն բերեց մի ընտանիքի մեջ։ Դա գրված է 4-րդ Թագավորաց գրքում 5-րդ գլխում։ Ամբողջ 5-րդ գլուխը նվիրված է այդ պատմությանը։ Կարող եք հետո տանը մանրամասն կարդալ։ Ես պատմեմ միայն սկիզբը, ընդհանուր գծերով ուղղակի։ Ասորեստանում տեղի ունեցավ այդ դեպքը։ Ասորիների թագավորը, երբ որ պատերազմել էր Իսրայելի հետ, Իսրայելից գերիներ էր տարել Ասորեստան։ Գրված է, որ մի փոքրիկ աղջիկ էր տարել։ Հիմա այդ փոքրիկը քանի տարեկան էր չգիտեմ, բայց հավատք ուներ։ Ու այդ աղջիկը ստրուկ էր մի շատ զորավոր մարդու, եթե մեր լեզվով ասեմ, այդ պետության Ասորեստանի սպարապետի տանը։ Պատկերացնում եք նշանավոր, ճանաչված մի մարդու տանը։ Այդ սպարապետի կնոջ աղախինն էր։ Ստրուկ էր ուղակի։ Ինչ որ այդ աղախինը ասում էր, դա լանում էր։ Ու մի անգամ դե հաստատ աղոթող աղջիկ էր, չէ, հաստատ աղոթում էր, եթե գտնվում էր այդ տան մեջ։ Ինքը Աստծուն ճանաչող մարդ էր։ Ու մեծացել էր մանկությունից Աստծո գրքերը ճանաչելով, հрьяաների մեջ այդպես էր սովորությունը։ Երեխաներին փոքրուց սովորացնում էին օրենքը ու ճշմարտությունը, 5 տակարանային են ժամանակ։ Հիմա պատկերացրեք, այս աղջիկը, որ աղոթող է, որ ինքը ճանաչում է Աստծուն, մեկ էլ մի հատ խոսք է ասում ուղակի։ Սպարապետը հիվանդ էր բորոտությունով։ Ու մեկ էլ մի հատ խոսք է ասում իր տիկնոջը։ Ասում է, եթե իմ Տերը, այսինքն այդ սպարապետը, գնար Սամարիա մեր Մարգարեի մոտ, այնտեղ մի լավ Մարգարե ունենք, ինքը հաստատ կբուժվեր իր հիվանդությունից։ Միայն մի խոսք ու վերջ։ Կինը անմիջապես գնում ամուսնուն ասում է, գիտես, այսպիսի բան է ասել այս աղջիկը։ Ամուսինը գնում է թագավորի մոտ, ասում է, ինձ ուղարկի գնամ Իսրայել, որովհետև ասել են այնտեղ մի Մարգարե կա, որը կարա ինձ բուժի։ Տեսեք ինչ գործ է տեղի ունենում այդ մի խոսքի պատճառով։ Վերցնում է թագավորը մի հատ նամակ գրում Իսրայելի թագավորին։ Ասում է, ես քեզ մոտ մարդ եմ ուղարկում։ Ինքը բորոտությունով հիվանդ է, իրան բուժիր։ Այս մարդը վերցնում է նամակը, գալիս է Իսրայել, գալիս է մեծ շքախմբով։ Դե սպարապետ մարդ, ոնց որ ինչ զորքի տեր կլինի։ Այդ զորքից ամենաընտրվածներն է վերցնում զինվորներ, վերցնում է շատ հարստություն իր հետ նվերներ են Մարգարեի համար, որ իրեն կբուժի, ու գալիս է թագավորի մոտ, մտնում նամակը տալիս, ասում է, կարդա իմ թագավորը քեզ նամակ է գրել։ Ու ամեն ինչ սկսվեց ինչից։ Այդ աղջիկա մի հատ փոքրիկ խոսքից, հավատքով արտասանված մի հատ փոքրիկ խոսքից։ Իհարկե այնտեղ բուրըն դեպքեր են տեղի ունենում, ասեն վերջը, որ ինքը բուժված Աստծուն փառք տալով վերադառնում է իր երկիրը։ Աստծո փառքը սկսում է տարածվել։ Գիտեք ինչու՞ է երևում դա, երբ որ վերադառնում է ինքը իր հետ հող է բերում Իսրայելից։ Ասում է, այլ ինչ ուրիշ աստվածներ, ես Եհովային այս հողի վրա պիտի զոհ մատուցեմ։ Մի ուրիշ տեսակ բան է սկսվում։ Տեսեք, Իսրայելից Աստծո փառքը, Աստծո անունը, Եհովա անունն այն ժամանակ տեղափոխվեց Ասորեստան։ Ու ինչ նշանավոր մարդու տուն։ Դրանից հետո ինքը իր ծառաներին պիտի ասի, սրանից հետո միայն Եհովա, որովհետև նա է ինձ բուժել, այդքան աստվածներ ենք պաշտել, ոչ մեկը այսպիսի հրաշք չի գործել։ Իսկ նայեք Եհովան ինչ արեց։ Պատկերացնում եք ինչ տեղի ունեցավ մի փոքրիկ խոսքի պատճառով։ Մի կարճ նախադասության, որ այ եթե այս մարդը գնար Իսրայել, այնտեղ Մարգարեն իրեն կբուժեր։ Ինչ կարող անի ձեր խոսքը, դուք պատկերացնում եք։ Եկեք մարդիկ ամաչում են Աստծո խոսքը խոսել, ինչու՞։ Դա սուր է քո ձեռքում, դու կարող ես դրանով խփել սատանայի գլխին, մարդկանց կյանք փոխի այդ խոսքը, բայց իմացի, որ դու այն ուղարկվածն ես, որի մեջ դրված է խոսքը, ուրիշ մեկը չի կարող դա խոսել։ Ու այնքան կարևոր է քո արժեքը հասկացի։ Աստված ավետարանչություն չի անում, գիտեք։ Աստված անհավատներին չի խոսում, ավետարանչություն չի անում։ Ու ոչ էլ հրեշտակ է ուղարկում, որ խոսի։ Եթե նայեք Կորնելիոսի ապաշխարությանը նորից գործ կառաքելոցում, հրեշտակը հայտնվեց Կորնելիոսին, ասեց քո ողորմություններն ու աղոթքները բարձրացան Աստծո առաջ։ Հիմա մարդ ուղարկի, թող Պետրոսին բերեն, որ քեզ բաներ խոսի, որոնցով պիտի փրկվես դու եւ քո տունը։ Ընդամենը պիտի ասեր Հիսուսը մեռել է ձեր համար, ընդունեք Հիսուսին Տեր ու Փրկիչ, ու դուք փրկված կլինեք։ Բայց չասեց հրեշտակը։ Ասեց մարդ ուղարկի, թող Պետրոսին կանչեն, ձեզ խոսքեր կխոսի, որով կփրկվեք դու էլ, քո տունն էլ։ Ու երբ որ պիտի գար Պետրոսը, ինքը ամբողջ ընտանիքը, ոչ միայն ընտանիքը, բարեկամներին հավաքած սպասում էր, թե Պետրոսն ինչ է խոսելու։ Երևի ավելի շատ բազմություն կար, քան թե այստեղ մենք ենք հավաքված։ Մի պահ պատկերացնում եք ինչքան կարևոր է, որ մարդը գիտակցի ինքը ով է։ Դու այն մարդն ես, որի մեջ դրված Աստծո խոսքը, ու Աստված ասում է գնա աշակերտ դարձրու մարդկանց։ Գնա աշակերտ դարձրու։ Ու ամբողջ իշխանությունը տրված է նրան, ով որ քեզ ուղարկում ասում է գնա դարձրու, որովհետև ամբողջ իշխանությունով ես քո հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Հալելույա, փառք Հիսուսին։ Մի քիչ ավելի մանր բաներ։ Գիտեք, որ մարդկանց կյանքում կարևոր է, որ երբ որ մենք մտնում ենք Աստծո խոսքը խոսելու,
Մարդկանց ավելի շատ գրավող լինենք։ Հիշում եմ մի եկեղեցում մի հետաքրքիր ներկայացում տեսա, ինչպես են հաճախ քրիստոնյաները վկայում։ Ուրեմն բեմի վրա երիտասարդները շատ սիրուն ձևով ներկայացրեցին։ Մի 3 հոգի գնում են իրենց հիվանդ քրոջը տեսնելու, որը հիվանդ տանը պարկած է լինում, մեկ էլ գալիս են իր անհավատ ծնողները, տանտերերը։ Խոսում են Հիսուսի մասին, այս մարդիկ սկսում են հակառակվել, ասում են դուք սատանայի որդիներ, ինչ ասում են այս մարդկանց, ոնց որ հայոյ են։ Հետո ասում են հիմա մենք մեր ոտերի փոշին թափ կտանք ձեր առաջ ու կգնանք։ Էլ չեն ասում, որ իրենք են փչացրել այդ մարդկանց ավետարանչությունը, որ երկրորդ անգամ այդ մարդկանց խոսելը շատ դժվար կլինի։ Այսինքն քրիստոնյան պետք է մի քիչ իմաստություն ունենա, եթե մարդկանց հետ ես խոսում, չէ՞ որ կարևոր բաժիններից մեկը մարդկանց հետ խոսելն է։ Ինչպես պիտի խոսես իրենց հետ։ Օրինակ ես հետաքրքրում են մարդկանց դժվարությունները։ Այն վայրը, որտեղ դու մտել ես, եթե աշխատավայր է, դու քո աշխատանքի տեղում ես, քո կոլեկտիվի շրջանում, մարդկանց դժվարությունները քեզ հետաքրքրում են։ Մեկ-մեկ խոսիր իրենց հետ։ Թող խոսեն իրենց դժվարությունները։ Մեկ-մեկ ասես կաղոթեմ ձեր դժվարությունների համար։ Մարդիկ ընդհանրապես դրանից շատ լավ են զգում։ Ու հետո էլ որ աղոթում եք իրենց կյանքում մի բան է փոխվում, գալիս ասում են գիտես փոփոխություն ա եղել։ Ձեզ մի դեպք պատմեմ, ուրեմն մի ընկեր ունեի հիմա Ամերիկայում է ինքը, երկար ժամանակ Աստծո խոսքը չէր ընդունում։ Ինքը շատ նեղություններով անցավ, այս աշխարհի ֆինանսապես դժվարություններով, մեր ընկերական շրջապատում ունեցավ դժվարություններ։ Անդադ ասում էի, գիտես Աստված կարա քո կյանքում լավ ձևով դեպքերը դասավորի, միայն ընդունիր այդ Աստծուն, չէր ընդունում։ Ինչ որ միտեղ իր սրտում սկսեց փոխվել։ Իհարկե շատ էի աղոթում իր համար։ Իր սրտում ինչ որ բան սկսեց փոխվել։ Երբ որ սկսեց փոխվել, մի անգամ այդպես խոսում էինք, իհարկե Աստծո չէինք խոսում, ես չեմ սիրում շատ մարդկանց ճնշել Աստծո խոսքով։ Ավելի շատ սպասում եմ, որ առաջանա ճիշտ պահը Սուրբ Հոգու առաջնորդությունով եւ մարդիկ բացեն ոնց որ իրենց կարիքը։ Անդադ հետաքրքրում է իր դժվարություններից, կարիքներից մի անգամ այսպես ասեց։ Ասում եմ նկատում եմ, որ ինչ որ դեպքեր է դասավորվում իմ կյանքում։ Ասացի, այո, ես գիտեմ այդ դասավորողին, դու չգիտես, բայց ես ճանաչում եմ նրան։ Ու քեզ ասել եմ, որ կարա քո կյանքում դեպքեր դասավորի։ Այնքան հետաքրքիր ձևով իր կյանքում դեպքերը դասավորվեցին, որ վերջում որ արդեն գնում էր Ամերիկա, իհարկե շատ ափսոսեցի դրա համար, որովհետև այն ամենալավ պահին, որ արդեն պիտի կպներ ու արդեն իսկապես սկսեր հոգևոր աճը, ինքը հեռացավ Հայաստանից։ Բայց արդեն դեպքերը դասավորվել էր այնպես, որ չգիտեմ, ցենց բուրըն, առատ ինքը արդեն բուրըն հավատում էր դրան, որովհետև իր շուրջը դեպքեր էին տեղի ունենում, որ ինքը գիտակցում էր, որ իր արածը չի, որ իր ջանքի հետևանքը չի։ Իր կյանքում դեպքեր էին տեղի ունենում, որ ինքը գիտակցում էր, որ կա մի ուժ, մի անձնավորություն, որը դասավորում է ուղղակի դեպքերը հարմար ձևով։ Դրա համար խոսեք մարդկանց հետ, աղոթեք նրանց համար։ Այդ մարդիկ իրեն կտեսնեն այդ փոփոխությունները, ու դա Աստծո վկայությունը կլինի իրենց կյանքում։ Երբեք չփորձեք մարդկանց գրավելու համար Աստծո խոսքը աղավաղել։ Սա ճիշտ չի լինի։ Դուք պետք է միշտ խոսքը պահեք մաքուր վիճակում։ Իհարկե իմաստությունով վարվելով այդ մարդկանց հետ, իմաստությունով խոսելով։ Ձեզ մի հետաքրքիր բան ասեմ։ Իհարկե ամեն ինչ չեմ կարող միանգամից ասեմ, մարդկանց հետ խոսելու բոլոր մանրամասները չեմ կարող միանգամից ասել։ Բայց մի փոքրիկ բան։ Նկատել եք մեր հայկական խոսելաձևի մեջ մի բան կա, որ երբ որ մենք իրար հետ խոսում ենք, օրինակ ես ձեզ մի բան եմ պատմում։ Մեկ էլ հաջորդը, որ ուզում է իմ ասածի վրա մի բան ավելացնի, ասում է չէ, ու սկսում է ինչ-որ բան խոսել։ Մենք հայերը սովորություն ունենք մեր խոսքը չեյով սկսելու։ Բայց եթե մինչև ուշադրություն չեք դարձել, սրանից հետո ուշադրություն դարձրեք։ Եթե ուզում եք մարդկանց գրավել, այդպես մի սկսեք։ Ասեք հա, հետո շարունակեք խոսքը։ Գիտեք ինչի, որովհետև այդ մարդկանց ասածների մեջ ամեն ինչ սոտություն չի։ Ու մարդիկ միշտ վատ են զգում, որ դուք անդադ հակառակ եք խոսում իրենց։ Մի դեպք պատմեմ, մի անհավատի հետ էի խոսում, վկայում էի իրեն Աստծո մասին։ Ասաց, մենք մեր 5-րդ հարկում մի հատ տենց հավատացյալ ունենք, ձեր նման։ Ասաց, բայց այնց տոնով ասաց, որ արդեն հասկացա, որ ինչ-որ մի բան չի իրենց հարաբերության մեջ։ Ասում եմ մի անգամ միջավ ինքն էլ առաջարկում էր ապրում այդ անհավատը։ Ասում եկավ ասաց ինչ կլինի, ջուր միացրու, մի հատ խալիս լվանամ։ Ասում ջուրը միացրեցի, սկսեց խալին լվանալ, օճառեց, փրփրեց ինչ-որ բան։ Ասաց գիտես, ես դու չես, իմ Աստվածն է, իրան շնորհակալություն եմ ասում, փառք եմ տալիս բան։ Ասում ասացի ոնց, ուրեմն դու ինձանից ջուրը վերցնես, ասես քո Աստվածն է։ Ասում գնացի տուն, ջուրը փակեցի, ասացի դե լվա խալիդ։ Անհավատ մարդ է, բայց ինքը շատ հասկանալի է, որ մարդը նորմալ է, դու մարդուց ծառայություն ես վերցրել, այդ մարդուն մի հատ շնորհակալություն չես ասելու։ Գործեք մարդկանց հետ։ Էլի մի կարևոր բան ասեմ, եթե ձեր վարքը հանկարծ որևէ անհավատի նեղացրել է, բոլորովին վատ մի զգացեք ու մի փորձեք ձեզ արդարացնել ու ինչ-որ բան անել, այլ հակառակը գնացեք, ներողություն խնդրեք, խոնարհդիր գրավեք։ Տեսնեք իրանց սիրտը ինչքան ավելի կփոխվի դրանից։ Այնպիսի բուրըն դեպքեր եմ տեսել, երբ որ հավատացյալը գնացել է, ներողություն է խնդրել իր արած սխալի համար, ցածրացել է, մեկ էլ Աստծո հոգին եկել է այդ անհավատի վրա։ Հիշում եմ այդ ձևի դեպքերից մեկի մեջ պատմում էր այդ մարդը, վկայում էր,
Ասում է գնացի ներողություն խնդրեցի, չգիտեմ ինչ, ասում եմ եկել ես դիմացին ես, որ պատրաստ էր ինձ սպանելու։ Ասես չեմ հասկանում իմ հետ ինչ է կատարվում։ Ասում եմ նայեցի քիչ էր մնում լաց էր, ասում եմ լրիվ հալվել էր Աստծո ներկայության մեջ։ Աստված է անում, երբ որ մենք հպարտ կանգնում ենք անավատների առաջ, ու սկսում ենք մեզ բարձրացնել, գովել, արդարացնել, Հիսուսը մեր հետևից չգիտի ոնց ասի, ես կողմ գնա, ես եմ ուզում խոսեմ այս մարդու հետ։ Մենք մեր դիրքով փակում ենք Հիսուսին ու մենք ենք խոսում։ Մեկ-մեկից ճիր, ցածրացիր, ոնց իջնում ես, քո հետևից Հիսուսը գալիս է առաջ ու սկսում է խոսել մարդկանց հետ։ Ու իր ասած մի խոսքը 1000 անգամ ավելի արժի, քան թե մեր բազմաթիվ խոսքերը։ Ամեն Թող Տիրոջ անունը փառավորվի։ Ես ուղղակի օգնում եմ ձեզ ճիշտ հաղթելու, որովհետև մեր պատերազմը սատանայի դեմ է, ոչ թե մարդկանց դեմ։ Մի կարևոր բան, ոչ միայն խոսել է պետք, այլ նաև գործել է պետք։ Այն տեղերը, որտեղ դուք կմտնեք, այնտեղ գործել է պետք։ Ասեմ գործելու իմաստը որն է։ Երբ որ դուք ճիշտ գործողություններ եք կատարում, համապատասխան է շրջապատին, դուք դուռ եք բացանում Աստծո խոսքի համար։ Միշտ չի որ որտեղ մտակ սկսում եք Աստծո խոսքը խոսելուց։ Պետք է գործել որոշ բաներ, հետո նոր խոսել Աստծո խոսքը։ Ես մի ուսուցիչ եմ ունեցել, որ իր դասերի ժամանակ շատ անգամ էր ասում, համարյա միշտ կրկնում էր, ասում էր ավետարանչության առաջից գնում է հոգատարությունը։ Եթե դուք մարդկանց նկատմամբ հոգատար լինեք, շատ մարդիկ կընդունեն Աստծո խոսքը։ Սա ճիշտ սկզբունք է։ Ավետարանչության առաջից գնում է գործը, հոգատարությունը մարդկանց նկատմամբ։ Բայց գործը միայն հոգատարությունը չի։ Եկեք մի խոսք կարդանք Առակաց գրքից 18-րդ գլխի 16-րդ խոսքը։ Ասեմ ձեզ, որ ռուսերենում կարող է մի խոսք վերև կամ ներքև լինի, տարբերություն կա մի քիչ։ Գրված է այսպես. մարդու ընծան նրան ճանապարհ է բացում, ու նրան մեծամեծների առջև է տանում։ Հանկարծ չսխալվեք, խոսքը կաշառքի մասին չի։ Ասում եմ մարդու ընծան նրա համար ճանապարհ է բացում եւ նրան մեծամեծների առջև է տանում։ Այսպիսի հարցեր ինձ շատ են տալիս, այստեղ փող տալը ճիշտ է թե չէ, այս ինչ տեղում փող տալը ճիշտ է թե չէ, այստեղում ինձ այնց փող են ուզում, ճիշտ է թե չէ։ Ես ձեզ մի հատ կանոն ասեմ, դրանով առաջնորդվեք։ Եթե դուք փողը տալիս եք, որպեսզի օրենքը աղավաղվի, պետության կողմից դրված օրենքը ծռվի, դուք կաշառք եք տալի, դուք մեղքի մեջ եք։ Եթե դուք փողը տալիս եք, որ ձեր բոլոր գործերը օրենքով կատարվի, մի վախեցեք փողը տալուց։ Պարզ ասացի թե չէ։ Հիմա կան բյուրոկրատական, կաշառակեր, շատ մարդիկ կան, որոնք փողասեր են, չէ։ Իրենք դրված են որոշակի պաշտոնի, այն գործերը, որոնք օրինական ձեզ հասնում է, կարող է չանեն մինչև փողը չտաք։ Օրինական դա ձերն է, չէ։ Կարող է չանեն մինչև փողը չտաք։ Այդ տեղերում մի վախեցեք փողը տալուց, բայց այն տեղում, որտեղ տալիս եք օրենքը ծռելով, զգուշ եղեք։ Այստեղ դուք մեղք եք գործում ուղղակի։ Այն տեղերում, որտեղ դուք փողը կտաք, մի ուրիշին վնասելու համար, մի արեք, դուք մեղք եք գործում։ Լավ։ Այն տեղերում, որ դուք փողը կտաք ինչ որ մարդկանց օգտակար լինելու համար, օրենքի սահմանների մեջ, ոչ Աստծո, ոչ պետության օրենքը չխախտելով, դուք ճիշտ եք անում, արեք, չվախենաք դրանից։ Լավ։ Սա սկզբունք է ուղղակի, դրա համար չեմ կարող բացատրել, այս ինչ տեղում էսպես, այնպես տեղում այնպես։ Ուղղակի այս սկզբունքը կիրառեք ամեն տեղ։ Եթե դուք տալիս եք որևէ նվեր, ոչ միայն փող, նրա համար, որ ուղղակի ճանապարհ բացվի օրինական ձևով ինչ որ գործեր կատարվեն, արեք։ Հիմա ես դնում ենք մի կողմ, ես խոսում եմ նրա մասին, որ դուք մարդիկ եք, որ Հիսուսը ուղարկել է իր խոսքը տարածելու։ Ուզում եք ձեր խոսքը ընդունված լինի մարդկանց մոտ, հաճախ մի փոքրիկ նվերը կարող է ճանապարհ բացի ձեր խոսքի համար։ Այն մարդը, որ պատրաստ է, չգիտեմ, հավատացյալներին սպանելու, դուք մի հատ նվերով եք գնում նրա մոտ, տեսնեք սիրտը ոնց է փափկում։ Որովհետև այս աշխարհի արժեքներն են դա։ Հասկացեք այդ մարդկանց, ուղղակի հասկացեք այդ մարդկանց։ Հասկանալով վարվեք ճիշտ Աստծո տված իմաստության սահմանների մեջ։ Սա գործ է, սա անել է։ Ձեզ մի ուրիշ բան ասեմ, եւ գուցե պետք է լինի ոչ թե նվեր տալ, այլ ինչ որ մի գործ անել մեկի համար։ Մարդիկ քրիստոնյաները մանավանդ շատ են ասում, շահագործում է ինձ։ Շահագործում է, բայց ճիշտ է շահագործվելը։ Բայց եթե այդ մարդը քեզ շահագործում է, ճիշտ է շահագործվելը։ Ես ուզում եմ խոսք կարդալ։ Բացեք ինձ հետ Մատթեոս 5-րդ գլուխը, մի փոքրիկ հատված պիտի կարդամ։ Հիսուսը կպատասխանի ձեր այդ հարցին, ճիշտ է շահագործվելը թե չէ։ Նայեք ինչ է գրված 5-րդ գլխի 38-րդ խոսքից։ Լսել եք, որ ասվեց. աչքի տեղը աչք, ատամի տեղը ատամ, բայց ես ձեզ ասում եմ, չարին հակառակ մի կանգնեք։ Հապա եթե մեկը ապտակ է հարվածում քո աջ ծնոտիդ, դարձրու նրան մյուսն էլ։ Եթե մեկը ուզում է քեզ հետ դատ վարել ու քո շապիկը տառնել, թույլ տուր նրան վերարկուտել։ Եվ որ քեզ պահակ բռնի ու մի մղոն ճանապարհ քշին, գնա նրա հետ երկուսը։ Քեզանից ուզողին տուր ու երեսդ մի դարձրու նրանից, որ ուզում է քեզանից պարտք վերցնել։ Երես մի դարձրու նրանից, որ ուզում է քեզանից պարտք վերցնել։ Այս խոսքերը արդյոք չեն խոսում շահագործվելու մասին։
Այստեղ մի բան կա, որը չի խոսվում, ու դրա համար քրիստոնեության մեջ այս խոսքերը հաճախ գայթակղություն են դառնում մարդկանց, որովհետև ճիշտ չեն հասկանում։ Ձեզ մի բան ասեմ, իմաստը որն է։ Ինչու մենք այսպես պիտի ապրենք աշխարհում, որովհետև հաղթությունը սրա մեջ է։ Սատանային հաղթելը սրա մեջ է։ Տեսեք ինչից է սկսվում սա։ Բայց ես ձեզ ասում եմ, չարին հակառակ մի կանգնեք։ Այս շարքը սկսվում է սրանից, չարին հակառակ մի կանգնեք։ Նկարագրեմ սա ինչպես է տեղի ունենում։ Հռոմեացիների 12-րդ գլխի վերջի խոսքը ասում է չարից մի պարտվիր, ապա բարիով հաղթիր չարին։ Հիմա ձեր երևակայությունը մի քիչ ոցավառեք, որ պատկերացնեք թե ինչ եմ ասում։ Պատկերացրեք չարություն ու բարություն կանգնած են իրար առաջ։ Իհարկե նրանց մեջտեղում մարդիկ են, երկու հոգի։ Չարություն ու բարություն ու պայքար է գնում։ Այս չարությունը անընդհատ իրենից չարություն է դուրս թափում, այն բարության կողմը։ Բարին կանգնած է ու նայում է դրան։ Ինչ անի ինքը ընտրության առաջ է, սա դուք եք։ Դուք ընտրության առաջ եք։ Դուք կարող եք իրեն նույն չարությունով պատասխանել։ Ու դուք կլինեք պարտված, որովհետև այդ չարությունը ձեզ գրավեց ու շատացավ չարությունը։ Եթե մեկի վրա էր, մեկի մեջ էր, հիմա անցավ ձեզ։ Դուք շարունակում եք թափել բարություն, ինքը չարություն, դուք բարություն, ինքը չարություն, դուք բարություն։ Այդ չարության ու բարության միջև լավ պայքար է գնում։ Բայց դուք բարությունը գործում եք այնքան բուռն, այնքան շատ, որ ստիպված ինքը բարությունն է ընդունում ու դուք դառնում եք հաղթող։ Հասկանում եք հիմա պատերազմը որն է։ Մարդկանց որ ասում ես բարիով հաղթի չարին, քեզ վատություն արել դու լավություն արա, ինքը չի հասկանում, որ դա պատերազմ է ու դրան կարելի է հաղթել այս ձևով։ Բայց եթե այս պատկերացումը դուք ունեցաք, դուք կարաք հաղթեք։ Դուք ամեն անգամ կկանգնեք այս աշխարհում չարության առաջ, բայց ձեր ճիշտ գործողությունները կարող են հաղթել։ Ասում եմ, եթե մեկը քո կյանքում դատ կվարի ու քեզանից քո շապիկը կուզենա վերցնել, իսկ դատարանը տվել ասում ես մարդու շապիկը իմն է։ Դատարանը որոշում է, որ քո շապիկը իրանն է, տուր իրան։ Քեզ Աստված պատվեր է տալիս։ Ասում եմ, մի գնա հակառակվի, վերարկուտ էլ տարտուր, ասած եմ քեզ տալիս։ Գիտես ինչու? Որովհետև դրա հետ միասին կարող ես Աստծո խոսք ասել ու վերջը գրավել իրան։ Ինչպիսի օրինակ պատմեմ, որ ավելի հասկանալի լինի։ Առաջի դարի համար, երբ որ Հիսուսը սա խոսում էր, շատ հասկանալի էր։ Նայեք, ասում է, եթե մեկը քեզ հետ դատ կվարի ու քեզ մի մղոն ճանապարհ կտանի, միտքը հասկանալի է։ Այն ժամանակ էսպես էր, որ հռոմեացիները իշխում էին հрьяաների վրա։ Դա իրենց օկուպացրած տարածքն էր։ Նա մեկ էլ գալիս է մի հատ հռոմեացի, ենթադրենք զորավար, նշանակվել է Հրեաստանում որպես ծառայող։ Գալիս է նավից իջնում է, դե եկել է հաստատ իր շորերով, վեշերով, զենքերով, չէ։ Ու ինքը չի վերցնի ու տեղափոխի այդ ամեն ինչը։ Նա հիմա կողքը հրյա կա, կանչում է, ասում է վերցրու սրանք գնացինք։ Հռոմեացիները չէին հարցնում դու ուզում ես թե չես ուզում։ Այն ժամանակ բոլորովին ուրիշ կարգեր էր։ Դրա համար երբ որ Հիսուսին տանում էին խաչելու, մեկ էլ բռնեցին Սիմոն Կյուրենացուն, ասին խաչը վերցրու։ Այդ մարդը դաշտից էր գալիս, աշխատած էր, հոգնած էր։ Հռոմեացիներին չէր տարկրում։ Իրենց համար նրանք ստրուկներ էին ու պիտի աշխատեին։ Ասին խաչը վերցրու, վերցրեց ու բարձրացրեց լեռը։ Հիշում եք, չէ՞ դեպքը։ Այդպես էլ գալիս է մի պաշտոնյա, ասում է վերցրու վեշերս ու գնացինք մեր տուն։ Վերցնում է դրա ծանր ճամփորդները, չգիտեմ ինչ, այն ժամանակ ինչպիսին էր։ Ու գնում են։ Եթե ճիշտ ինքը քրիստոնյա է, գիտեք ինչ է անում։ Վերցնում է այդ ամեն ինչը ու գնում են ու ճանապարհին սկսում է խոսացնել։ Ասում է դու Ռոմից ես գալիս։ Եկել ես մեր երկրում ծառայելու, այս քո ծառայության համար կաղոթեմ։ Գնում են մի քիչ, ասում է ընտանիք ունես, երեխաներ ունես։ Ասում է հա 2 ունեմ, չգիտեմ 5 ունեմ։ Ասում ես քո երեխաների համար կաղոթեմ։ Պատկերացնում եք, ծառայությունը չի անում նրա համար, որ ինքը իրեն տեսնում է շահագործված, այլ ծառայությունը անում է նրա համար, որ այս մարդու կյանքում բարին հաղթած լինի, Աստված հաղթած լինի, Աստծո խոսքը ընդունված լինի։ Կարճ պատմեմ, կարող եմ բավական երկար ասել, թե ինչպես կարելի աշխատել այսպիսի դեպքում։ Գնում հասնում են տուն, այս մարդը ասում է դիր էստեղ ու գնա։ Այս առաջին մղոնն էր, այն ինչքան որ այս մարդը քեզ պահակ էր բռնել։ Հիսուս ասաց նրա հետ երկրորդը գնա։ Այս մարդը դուրս չի գալիս քրիստոնյան, ասում է այլ գործ չունես տանը տանելու։ Մի գործ էլ դուր անեն։ Գիտես ինչի, որովհետև եթե մնաց այս տանը, հավասար է Հիսուսն է մնացել, ինքը կաղոթի այդ տան համար, սատանային դուրս կքշի այս տնից։ Ինչ որ խոսել եմ այդ բոլորը կանի։ Դրա համար ինքը առիթ է փնտրում այդ տանը մնալու, ասում է այլ գործ չունես։ Ես ես բերեմ հիմիկվա մի օրինակ։ Մեկը կարող է քեզ կանչի, ասի ինչ կլինի, արի իրար հետ լուսամուտներից լվանանք մեր տանը։ Կամ ներկենք լուսամուտներից, եթե տղերքի նա վերաբերվում։ Մի վախեցի շահագործվելուց, գնա, հետը լվալու ժամանակ աղոթի ասա Տեր, արի այս տան մեջ, որովհետև ինձ կանչել են այս տունը, դու ես իմ հետ եկել։ Այս մարդու կյանքը փոխի, աղոթի, հետո նայում ես, ասում ես ինչ կա սատանայական, ո՞, աչքի ուլունք է կախած։ Ասում ես գիտես, որ էսի դժբախտությունը վերելու քո տանը, սահանի Հիսուսին ընդունի, տես ինչ երջանկություն կունենաս։ Դու ճշմարտություն ես խոսում, բայց նայի ինչից հետո ես խոսում, գործից հետո ես խոսում։ Իսկ եթե դու մերժես, ասես չէ, դու ինչ շահագործում ես, այդ խեղճ մարդը կմնա ուղղակի սատանայի իշխանության տակ։ Պատկերացնում եք ինչի մասին էր ասում այստեղ Հիսուսը։ Այդ մնացածը գրված չի, դու եթե ճիշտ դիրք ունենաս, այն մնացածը ինքնըստինքյան տեղի կունենար քո կյանքում։
Հաճախ այս դեպքերում, երբ որ դուք խոսում եք մարդկանց հետ, չեն խոսում այսպես, էլի, դե դու հռոմեացի ես, իսկ ես հրեա եմ։ Դու գիտես, ես Աստծո որդի եմ, դու սատանայի որդի, սենց չեն խոսում։ Խոսում են ցածր դիրքից, ծառայի դիրքից։ Չէ՞ որ քեզ ծառա է բռնել այդ մարդը, բայց հոգևոր իշխանությունը քո ձեռքում է։ Այս աշխարհի իշխանությունը կարծես իր ձեռքում է, ինքը քեզ շահագործում է, բայց հոգևոր իշխանությունը քո ձեռքում է։ Ոչինչ որ ինքը չի հասկանում, բայց դու ես հասկանում ու այդ նյութական ծառայությունը թող միջոց լինի, որ իր կյանքում երջանկություն բերես։ Աստծո ներկայությունը բերես իր կյանքում։ Մի հետաքրքիր դեպք է գրված 5 կտակարանում Ծննդոց 32-րդ գլխում։ Ամբողջ գլուխը պատմում է Հակոբի հետ կատարված մի հատ դեպքի մասին։ Գիտեք, որ Հակոբը նա էր, ով որ կոչվեց Իսրայել։ Նրա 12 որդիներից առաջացան Իսրայելի 12 ցեղերը։ Ինքը փախավ իր եղբորից, որովհետև եղբայրը իրեն սպանել էր ուզում, որովհետև եղբորը անդրանիկության իրավունքը գողացել էր։ Կարճ ասեմ, որովհետև շատ հետաքրքիր ու մանրամասն դեպքեր են։ Ինքը գնաց իր քեռու մոտ, այնտեղ ամուսնացավ, ունեցավ 2 կին, 12 տղա, մի աղջիկ։ Հետո վերադարձավ շատ մեծ հարստությունով, հոտեր, նախիրներ, էշեր, ուխտեր, ամեն ինչ ուներ։ Այդ բոլորով իր երեխաներով, ծառաներով, այդ բոլորին համար ծառաներ էին պետք։ Նրան բոլոր ծառաներով վերադառնում է, բայց այն աղբոր նկատմամբ այդ թշնամությունը, որ եղբայրը իր նկատմամբ թշնամություն ունի, դեր իր սրտում մնացել էր ու վախ կար։ Իր առաջից падգամավորներ ա ուղարկում, ասում է գնացեք աղբորս ասեք ու ցածր դիրքից, որ քո եղբայրը Հակոբը քո ծառան գալիս է, սենց խոսքեր ասում։ Падգամավորները գնում են, խոսում են, ու անմիջապես հետ են գալիս, ասում են Հակոբ 400 հոգով աղբերը դուրս է եկել քեզ դիմավորելու։ Երբ որ կարդում ես այս խոսքը, բոլորովին չես հասկանում, այսինքն հասկանալի չի, թե այս մարդը 400 հոգով եկել է հյուրընկալելու իր եղբորը, սիրով ընդունելու։ Բոլորովին հակառակն ես հասկանում, որ ինքը դուրս է եկել 400 հոգով, իր եղբոր դեմ թշնամությունը վերջապես գործի դնելու։ Հակոբի սիրտը վախ ընկավ։ Ինքը ոչ մի բարեկամական բան չուներ եղբորը արդեն երկար տարիներ։ Այդ երեխաներին ունեցել էր, եղբայրը տեղյակ չէր, ամուսնացել էր, եղբայրը տեղյակ չէր։ Այդ ամեն ինչը ձեռք էր բերել տարիների ընթացքում ու եղբայրը ոչինչ չգիտեր, միայն թշնամություն ա ունեցել։ Ու հիմա 400 հոգով գալիս է իր դեմ։ Նայում է ծառաներին, նայում է իր երեխաներին, ասում է կգա այս բոլորին կկոտորի։ Իմաստուն քայլի ա դիմում։ Մի քանի խմբի ա բաժանում ուրեմն, ու այդ խմբերից մի երկուսը առաջ ա ուղարկում ու ծառաներին պատվեր ա տալիս, ասում է երբ որ Եսավը կհանդիպի ու կասի ես բոլոր ունեցվածքը, հոտերը, ոչխարները, չգիտեմ, էշերն ու ամեն ինչը ումն են, կասեք Հակոբինն են, որ նվեր ա ուղարկում իր եղբորը Եսավին։ Սենց իր առաջից դրանք ուղարկում է մեծ տարածությունով, ինքը գիշերը մնում է մենակ Աստծո հետ, ուժեղ աղոթք է անում ու աղոթքի մեջ հաղթում է, ու այդ գիշեր իր անունը փոխվում է Իսրայելի։ Շատ մանրամասն չասեմ, բայց մյուս օրը երբ որ ինքը հանդիպում է Եսավի հետ, գրված է գրկախառնվում են, Եսավը ասում է ես շատ ունեմ, դա չեմ վերցնի քեզանից, նա էլ խնդրում ասում է չէ ինչ կլինի վերցրու, բոլորովին ուրիշ բան է տեղի ունենում։ Այն 400 հոգով գալ կոտորելու ու մեկ էլ այդ օրվա կատարվածը հաղթությունը երկու բանի մեջ էր։ Հակոբի ճիշտ վարքի, որ ինքը պատրաստ էր զոհաբերեր, ինչ որ բան նվիրեր, միայն թե եղբոր կյանքում փոփոխություն լիներ, այդ չարությունը փոխվեր բարիի։ Եվ գիշերը աղոթքի մեջ, զորավոր աղոթքի մեջ, որ Աստծուն բռնեց, ասես չորթնես բաց չեմ թողնի։ Այս երկու բանի մեջ իր հաղթությունն էր։ Եթե դուք ձեր շրջապատում մարդկանց մեջ որ մտնում եք, այս երկու բանով գործեք, մարդկանց պատիվը իրենց տեղը տվեք, Աստծո փառքը իր տեղը տվեք, ու դուք կտեսնեք ոնց հաջողությունների կհասնեք ու կկարողանաք գրավել ու Աստծո ներկայությունը կբերեք մարդկանց կյանքում։ Հալելույա։ Եկեք շարունակեմ։ Իհարկե շատ մանրամասներ կարելի է ասել։ Այս բոլորի մեջ մարդը պետք է ունենա միայն մի շարժառիթ։ Որն է այդ շարժառիթը։ Մարդկանց համար օգտակար լինի ու Աստծո փառքը երևա։ Եկեք Հռոմեացիների առաջի գլխում մի խոսք կարդամ ձեզ։ Պողոսը այս ժամանակ, երբ որ ինքը գրում էր Հռոմեացիների թուղթը, դեռ ոչ մի անգամ Հռոմում չէր եղել։ Այսինքն գուցե եղել էր անավատ ժամանակ, ոչ քրիստոնյա ժամանակ, բայց քրիստոնեական իր կյանքի ընթացքում արդեն մոտ 20 տարի ավել ինքը հավատքի մեջ էր ու ծառայության մեջ էր, ոչ մի անգամ Հռոմում չէր եղել։ Ու այդ 20 տարվա վերջում 20 տարի եմ ասում, բայց հաստատ ավելին է եղել։ Ինքը գրում է Հռոմեացիներին ուղղված իր նամակը, դեռ այդ եկեղեցու մարդկանց երեսը չի տեսել։ Գուցե մի քանիսին հանդիպել է ուրիշ վայրերում, եկեղեցին դեռ չի տեսել։ Ու այսպիսի խոսքեր է ասում առաջի գլխի 11-րդ խոսքում. «Հափագում եմ ձեզ տեսնել, որ ձեզ հոգևոր շնորհք հաղորդեմ, որպեսզի հաստատվեք» եւ այլն։ Այսինքն Պողոսի ձգտումը Հռոմ գնալու այն չէր, որ Հռոմը գիտես ինչ քաղաք է, գնամ մի հատ տեսնեմ։ Այսօր եթե առիթ լինի Հռոմ գնալու, դուք ոնց կմտածեք։ Պողոսի ձգտումը դրա մեջ չէր, գնամ մի հատ Հռոմն էլ տեսնեմ, գնամ մի հատ Փարիզն էլ տեսնեմ։ Գիտեք չէ, հայկական խոսք կա, ասում է, որտեղ ասես չեմ եղել։
Ֆրանսիայում չեմ եղել, Գերմանիայում չեմ եղել։ Ձգտում այդ երկրում լինելը չի ուղղակի տեսնեմ ու վերջ։ Դուք երկնքի թագավորությունն եք տեսնելու, դուք ամենաերանելի մարդիկ եք։ Ոչինչ, որ այս երկրի վրա որոշ բաներ չեք տեսնի։ Պողոսի ձգտումը սրա մեջ էր։ Փափագում եմ ձեզ տեսնել, որ ձեզ հոգևոր շնորհք հաղորդեմ, որ կարողանամ մի բան ավելին անեմ ձեր կյանքում։ Այս նամակը գրում եմ, կկարդաք, ձեզ հոգևոր շնորհք կլինի, բայց տեսնեմ ձեզ, որ մի հատ հոգևոր շնորհք հաղորդեմ։ Դուք որ գնում եք մարդկանց տները, մարդկանց կյանքը, մտնում եք մարդկանց մեջ, միշտ մի շարժարիթ պիտի ունենաք։ Ինչով կարող եմ այս մարդկանց օգտակար լինել։ Մարդը կանգնում է քո առաջ, խոսում է քո հետ, հակառակում է քեզ, հայհոյում է քեզ, չգիտեմ ինչ անում։ Դու կանգնած ասում ես, ինչով կարող եմ այս մարդուն օգտակար լինեմ։ Տեր օգնի հասկանամ, ինչով կարող եմ այս մարդուն օգտակար լինեմ։ Միակ քրիստոնեական ճիշտ շարժարիթը սա է, որովհետև հաղթեցիր այդ մարդու կյանքում բարությունով, Աստծո փառքն է երևում դա։ Այն որ մի հոգի էլ դարձավ քրիստոնյա, այն որ մի հոգի էլ ընդունեց Աստծո բարությունը ու մերժեց սատանայի չարությունը, քո հաղթանակն է ու Աստծո հաղթանակն է ու Աստծո փառքն է։ Այսպես ես հավատում, դու այն մարդն ես, որ ուղարկված ես այս գործերը անելու։ Մի բան ասեմ, երբ որ դու դուրս կգաս նման վայրեր կմտնես սատանային քշելու, սատանան այդքան միամիտ չի։ Ինքը կպատերազմի, կկպնի քո պատվին, կկպնի շատ քո հարցերին, կյանքի հարցերին, մանավանդ այն թույլ տեղերին, որոնք թույլ են քո կյանքում։ Սատանան շատ լավ գիտի, որոնք են մեր թույլ կողմերը։ Ու կփորձի այդ կողմերից գրավել մեր կյանքը, կանգնեցնել մեր հաղթական ընթացքը։ Բայց դու եթե ունենաս միայն մի շարժարիթ, ինչով կարող եմ այս մարդկանց օգտակար լինել։ Ես չեմ ասում փող տվեք այդ մարդկանց։ Չէ, բոլորովին։ Հոգևոր, Աստծո խոսքով, ինչով կարող եմ այս մարդկանց օգտակար լինել։ Դու չես նկատի այդ հայհոյանքները քո նկատմամբ։ Այդ վիրավորվածությունները չես զգա։ Գիտես ինչու։ Դու ուղղակի ուզում ես այդ մարդուն օգտակար լինես։ Քո դիրքը մեկն է։ Ինչով կարող եմ ծառայել այս մարդկանց։ Այսպես դիրքով երբեք ոչ մի նետ քեզ չի կպնի սատանայի կողմից։ Հալելույա, փառք Հիսուսին։ Ու քո ամեն մի տարած հաղթանակը Աստծո տարած հաղթանակը կլինի։ Ամեն մի պարտությունը Աստծո տարած պարտությունը կլինի։ Ոնց ես մտածում։ Ընդունում ես այս պաշտոնը Աստծո կողմից քեզ։ Ինչ ես պարտավորվում։ Այն տները, որ դու մտնում ես, այն աշխատավայրերը, որ դու մտնում ես, մինչև հիմա ինչպես ես վերաբերվել։ Այն ընկերական շրջապատը, որ կա քո շուրջը, մինչև հիմա ինչպես ես մտածել այդ մարդկանց մասին։ Ինչու ես թույլ տալիս, որ մարդիկ գտնվեն սատանայի իշխանության տակ։ Եթե կանգնես Աստծո դատաստանի առաջ, ինչ պատասխան ես տալու։ Որ դու փրկվել ես ուրիշների կյանքում այդ փրկությունը չես տարածել, ինչ ես ասելու սրա համար։ Ես քեզ առաջարկություն ունեմ։ Եթե տեսար, որ մինչև հիմա ինչ որ բաներ ճիշտ ձևով չես արել, զղջա ու ապաշխարիր հենց հիմա աղոթքի մեջ։ Իսկ եթե ինչ որ բաներ դեռ տեսնում ես արժևում, որ պիտի անես, իմաստություն խնդրիր Աստծուց ու ճիշտ դիրք այսօրվա խոսքի համապատասխան, որ կարողանաս հաղթել արժևում կատարվելիք բաների մեջ։ Եկեք ոտքի կանգնենք։